Լեորեն ես երեթ համաձայն եմ, չի կարելի հանդուրժել, որպիսի հանրապետություն հռչակած երկրում իշխանություն ասնի ժառանգաբար, որպիսի այդ իշխանությունը որևից ժամկետ չունենա, որպիսի այդ իշխանության մեջ, չգիտեմ, կնոջ համար նախատեսվի պաշտոն, որը ոչ ընտրովի է, դա միջազգային հանրության բաց թողումներից մեկն է, բայց հիմա առադառնանք այս նախագծին, այո, իրավացի եք, Վերջի շրջանում հատկապես արտերկրից շատ հաճախ հնչում են սպառնալիքներ Հայաստանի ինքնիշխանությանը, Հայաստանի տարածքային ամբողջականությանը։ Դրա համար նախագծի քննարկման ժամանակ ես առաջարկեմ հնչեցրել։ Գուցե մենք այս հոդվածը սահմանափակենք օտարերկրյա պաշտոնատար անձանցով և նույնիսկ պետության գլուխներով, կառավարության ղեկավարներով և տեղափոխենք այլ գլուխ, պատասխանեք ես արձագանքի ժամանակ մնացած հարցերին կտամ։ Շահակալություն, պետաիրավական հարցերի հանձնաժողովում քննարկման ընթացքում նման հարց, նման առաջարկ իրավացիորեն հնչել է, դրան էլ պատասխանը, որը տվել եմ, հիմա ևս կբարձրաձայնեմ։ Առաջարկը ընդունելի է, և առաջարկը ընդունելի է այն տրամաբանությամբ, որ պահպանենք այս հոդվացի մեր առաջարկվող 301.2-ի երկրորդ մասը խմբագրենք, պահպանելով առաջին մասը։ Այսինքն, ավելի խստացնող ձևով նույնիսկ, այսինքն, եթե այս դեպքում մենք ունիվերսալ ոչ շատ ծանր, կարելի ասել, քրյա կան քաղաքականության մոդելն ենք որդեգրել, այդ մասով ավելի ծանր, ավելի խիստ, բայց սահմանափակվել բացառապես արտաքին աշխարհի սպառնալիքներով ևս ճիշտ չէ։ Այլ հարց է, որ ես նորից կասեմ, այդ օպտիմիզմ լինի, միամտություն լինի, այդ կարծիքը ևս մեկ անգամ կընդգծեմ, Հայաստանի Հանրապետությունում այս հոդվածը չպետք է ունենա շահառու։ Բայց մյուս կողմից մենք հիշում ենք, չէ՞ նաև, որ քրեական օրենսգրքի նպատակներից մեկը կանխարգելումն է, սա կանխարգելի Հայաստանի Հանրապետությունում առհասարակ նման դիսկուրսը։ Արձագանք։ Միացրեք, պարոն Վարդանյանի խոսքը։ Պարոն Վարդանյան, տեսեք, եկեք արձանագրենք, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսդրությունը արգելում է որևիցե ոտնձգություն Հայաստանի անկախության, ինքնիշխանության և տարածքային ամբողջականության նկատմամբ։ Մեկ, խնդրում եմ հաստատեք սա։ Երկրորդ, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսդրությունը արգելում է նույն երևույթների դեմ արվող հրապարակային կոչերը։ Հիմա դուք ասում եք, մենք նախատեսում ենք նախագիծ, որով շեմի իջեցնում ենք և իջեցնում ենք այն աստիճան ցածր, որով ես չեմ ուզում կրկնեմ, բայց օրինակ, եթե այս նախագիծը գործեր Կիպրոսում, օրինակ պարոն Ղազարյանի կողմից ուլտված արտահայտությունը հիմքը հանդիսանար, արդեն որպեսզի վերջինիս ենթարկեին քրեական պատասխանության ձեր իսկ առաջարկված հոդվածով։ Հիմա ուզում եմ հասկանամ, էլի արդյոք համաչափ է այս նախագիծը հետապնդող նպատակին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Բնավ ոչ թե իջեցնում ենք սիրելի այրենակիցներ և հարգելի գործընկերներ, այլ հակառակը, պահպանում ենք կոչերի համար քրեականացումը, որը դեռևս կա և հուսով եմ միշտ էլ կմնա, բայց նաև ավելացնում ենք ինքնին արտահայտության և կարծիքի մասով, հենց միայն այս հարցի վերաբերյալ քրեական քաղաքականությունը, որևէ մեկը ոչինչ չի նվազեցնում, հակառակը, բարձրաձայնում ենք, բարձրացնում ենք, և այդ տեսանկյունից գտնում եմ, որ դրա անհրաժեշտությունն էլ ակնհայտ է։ Ըստ էության, նույնիսկ կարելի ասել քաղաքացիական պայմանագրի պատգամավոր Վլադիմիր Վարդանյանի խոսքից էլ, ըստ էության, հիմքերը նրա, որ այս երևույթը բարձրացել է, դրա վտանգավորությունը բարձրացրել, շատացել է արտերկրում, դա փաստ է։ Հիմա դրան չարձագանքենք, Հայաստանի Հանրապետությունում էլ, նորից եմ ասում, թող լինի և սա լինի այն, կարելի ասել, քրեական օրենսգրքում մի քանի հոդվածներ կան, որոնք երբեք չեն գործել։ Այդ այնց թող մնա Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ համար երբեք չգործել։